Հայաստանը ստանձնել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության նախագահությունը ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի ընդլայնված նիստի ավարտին Տաջիկստանի նախագահ Էմոմալի Ռահմոնը ՀԱՊԿ-ի նախագահությունը ստանձնելու կապակցությամբ իր երկրի անունից շնորհավորել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին և մաղթել արդյունավետ գործունեություն։ Հաստատվել է կորոնավիրուսի 764 նոր դեպք, առողջացել է 506 քաղաքացի, մահացել 19։ Հայաստանում մեկ օրում կատարվել է 6049 թեստավորում, թեստավորման ընդհանուր թիվը 1.633.587 է։ Կորոնավիրուսից այս պահին փաստացի բուժում է ստանում 10649 քաղաքացի։ Հայաստանի ֆուտբոլի ազգային թիմը նահանջել է FIFA-ի վարկանիշային աղյուսակում, ֆուտբոլի միջազգային ֆեդերացիան հրապարակել է սեպտեմբեր ամսվա նոր վարկանիշային աղյուսակը, որտեղ Հայաստանի ընտրանին 89-րդն է։ Խոակին Կապարոսի թիմը նահանջել է մեկ հորիզոնականով, դասակարգման աղյուսակի առաջատարը Բելգիան է։ Կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանն ասել է, որ կառավարությունը շատ անհանգստացած է միջպետական ճանապարհի Կապան Գորիս հատվածում ստեղծված իրավիճակով և համարում է, որ ճանապարհի այդպիսի կարգավիճակը մեծ վնաս է տալիս տնտեսությանը, առևտրին և զբոսաշրջությանը։ Նախարարն ընդգծել է, որ այս խնդիրները պետք է լուծվեն սառնասրտորեն և հետևողականորեն։ Վահան Քերոբյանի փոխանցմամբ Պարտկորս նախարարությունը, ազգային անվտանգության ծառայությունն ու պաշտպանության նախարարությունն աշխատում են այս հարցը նոր առաջ լուծելու ուղղությամբ։ Պորտուգալիայի արտաքին առևտրի և ներդրումների գործակալության նախագահ Լուի Կաստրո Հենրիկեսը և ներդրումների աջակցման կենտրոնի տնօրեն Լևոնո Հանեսյանը հուշագիր են ստորագրել։ Նպատակը առևտրատնտեսական ոլորտում համագործակցության ընդլայնումն է։ Ներկայում Հայաստանը Պորտուգալիայի հետ ունի որոշակի բիզնես համագործակցություն, սակայն Հանեսյանը վստահ է, որ դեռ շատ աշխատելու և համագործակցությունն ընդլայնելու տեղ կա։ Գեղարքունիքի մարզի Գեղամասար համայնքի բնակիչները փակել են սոտք վարդենիշ ճանապարհը և դեմ են արտահայտվում համայնքների խոշորացմանը։ Բողոքի ակցիա իրականացնողները նաև պահանջում են լուծել սահմանի անվտանգության խնդիրը և վստահեցնում, որ սահմանաբերդ բնակավայրերը խոշորացնելը վտանգավոր է։ Դիմելով ոստիկաններից մեկին Գեղամասար համայնքի ղեկավար Հակոբ Հավետյանը նշել է, որ ժողովուրդն իրենից մի քանի օր է պահանջում հարցին լուծում տալու համար։ Ոստիկանները բնակիչներին հորդորել են բացել ճանապարհը, ինչից հետո սկսել են ուժգիր առել։ Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավոր Ֆրանսուա Պուպոնիի այցը Ստեփանակերտ դժգոհություն է առաջացրել Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունում։ Նախարարության մամուլի ծառայության ղեկավար Լեյլա Աբդուլայևան ասել է, որ Ֆրանսուա Պուպոնին հակա-ադրբեջանական կոշտ դիրքորոշում ունի և նրան արգելվել էր մուտք գործել Ադրբեջանի տարածք։ Լեյլա Աբդուլայևան կարծում է, որ ֆրանսիացի պատգամավորի այցը Արցախ խանգարում է հակամարտությունից հետո տարածաշրջանում խաղաղություն հաստատելու ջանքերին։ Հաստատվել են Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում, Արևելյան գործընկերության խորհրդարանական վեհաժողովում և Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդարանական վեհաժողովում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 8-րդ գումարման պատվիրակությունների կազմերը։ Պատվիրակությունը կղեկավարի քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը։ Անդամներն են քաղաքացիական պայմանագրից Նազելի Բաղդասարյանը, Վլադիմիր Վարդանյանը, Սոնա Ղազարյանը, Էդուարդ Աղաջանյանը, Հայաստան խմբակցությունից Արմեն Գևորքյանն ու Արմեն Ռուստամյանը, պատիվունեմից Հայկ Մամիջանյանը։